բոլորիդ շատ շնորհակալություն եմ հայտնում։ Իրոք, սա շատ կարևոր հաղթանակ էր։ Դուք պարտավոր եք ամեն տարի հաղթել։ Դուք այդ հնարավորությունը ունեք։ Մենք ամեն ինչ ենք անում դրա համար։ Դուք պետք է լավ պատրաստվեք, լավ ղեկավարություն ունեք, լավ մարզիչ ունեք։ Պատրաստվեք մեծ հաղթանակների։ Բոլորս միասին պետք է գնանք եվրոպական մեծ հաղթանակների, քանի որ ես տեսնում եմ թիմի պոտենցիալը, թիմը ընդունակ է ամեն ինչի։ Մենք կանենք ամեն ինչ, որպեսզի հայկական ֆուտբոլը դարձնենք գոնե Եվրոպայում լսելի, թե չէ հիմա շատ անհասկանալի վիճակ է հայկական ֆուտբոլում, մեզ չի գոհացնում մեր հավաքականի արդյունքները, դրա համար դուք պարտավոր եք օրինակ ծառայեք թե հավաքականին, թե մյուս թիմերին, որպեսզի մենք կարողանանք զարգացնենք մեր հայկական ֆուտբոլը։ Մենք ոչ մեկի չենք զիջում, ունենք ուժեղ հայեր և բոլորս միասին պետք է գնանք մեծ հաղթանակների։ Առաջին քայլը Չեմպիոնների լիգան, դրա համար, ինչքան հիշում եմ, 2 հաղթանակ է մեզ պետք, չէ՞, Պողոս։ Իսկ դուք հաստատ ընդունակ եք հաղթանակ տանելու։ Ես չեմ կասկածում, միայն պետք է շատ հավասարակշռված, բալանսավորված ֆուտբոլ խաղաք, որտեւ երբ ես նայում եմ, բոլոր գոտիներում մենք ունենք ուժեղ խաղացողներ։ Մենք կուժեղացնենք հիմա թիմը, նոր ֆուտբոլիստներ էլ ձեռք բերենք, միայն պետք է պայքարեք նոր ուժով, նոր թափով։ Դրա համար ցանկանում եմ բոլորիդ ամենաբարձր տրամադրություն, մի քիչ հանգստացեք և սկսեք պատրաստվել նոր հաղթանակների համար։ Էլ դուք իրավունք չունեք պարտվելու։ Դուք նշաձող սահմանեցիք, մենք հավատում ենք ձեզ և սպասում ենք մեծ հաղթանակներ ձեզանից։ Շատ շնորհակալ եմ ձեզանից։ Սամվել Սարգսիչ, մենք ունենք 3 գավաթ, 3 թիվը, ոնց պայմանավորվել ենք, էլի, մեր մանկապատանեկան երկու թիմերն էլ են գավաթներ նվաճել, բա, այս հաջող չեմպիոնատ էր, ու քանի որ մենք հաղթող ենք, ու հաղթանակը առաջին հերթին նաև ձեր շնորհիվ է, Սամվել Սարգսիչ, ձեզ մեդալ։ Իսկական չեմպիոններ։